Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում բարի երեկո, տաղավարում է Էստեր Մեսրոպյանը։ Վերջին մեկ տարվա ընթացքում հաճախակիացել են Հայաստանի տարբեր գերատեսչությունների ղեկավարների այցելությունները Միացյալ Նահանգներ։ Մենք սկսել ենք կարևորել ու հասկանալ Միացյալ Նահանգների նշանակությունը։ Այսօր արդեն դժվար է պատկերացնել, որ եթե Միացյալ Նահանգները այսքան ակտիվ ու ներգրավված չլիներ մեր տարածաշրջանում ու մասնավորապես Հայաստանում, որքան բարդ կլիներ մեր վիճակը։ Հայաստանը համոզված կարող ենք ասել, ընտրություն չէր ունենա, առանց բանակցելու ստիպած կլիներ ընդունել Ռուսաստանի, Թուրքիայի և Ադրբեջանի միասնական պարտադրանքները ու չէր կարող ընդդիմանալ։ Այստեղ նահանգները ցույց է տալիս, թե իրական դաշնակիցը ինչպիսին պետք է լինի իրականում չլինելով դաշնակից։ Ոչ ոք չի բացառում, որ Միացյալ Նահանգների ակտիվությունը պայմանավորված է շահերով, բայց նույնիսկ եթե կան շահեր, այդ շահերի մեջ պետք է գտնել մեր հարաբերությունների համար մեխանիզմներ, հնարավորություններ։ Թեմայի մասին կզրուցեմ Միացյալ Նահանգներում բնակվող հայաստանի քաղաքացի արվեստագետ Սասուն Քոսյանի հետ։ Շնորհակալ եմ անչափ մեր զրույցի հրավերն ընդունելու համար։ Նախ այսօր Միացյալ Նահանգների անկախության տոնն է, ինչի առիթով ձեզ շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Տեսեք, չափազանց կարևոր ու ուշագրավ զարգացումներ են տեղի ունենում Հայաստանի ու Նահանգների փոխգործակցության իմաստով, օրինակ այսօր Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը արդեն ժամանել է Վաշինգտոն ու սպասվում է երկկողմ հարաբերությունների նվիրված հանդիպում իր պաշտոնակցի Ջեյք Սալիվանի հետ։ Առհասարակ դուք ինչ եք կարծում, ինչ կլիներ, եթե օրինակ Միացյալ Նահանգները այսքան մեծ դերակատարում չունենար Հայաստանում կամ Հայաստանի տանգային հարցերում։ Ես համամիտ եմ ձեզ հետ, որ նահանգները շատ կարևոր դեր ունի Հայաստանի, իշխան Հայաստանի, ինչ կլիներ, եթե դա չլիներ, առաջին հերթին սեպտեմբերյան կարճատև պատերազմը կլիներ շատ ավելի երկարատև և շատ ավելի վնասաբեր Հայաստանի համար, և դա ցուցիչ է Միացյալ Նահանգների, չասենք հայամետ, բայց առնվազն հավասարակշռված քաղաքականության մասին։ Իհարկե, միամիտ կլինի ասել, որ Միացյալ Նահանգները Ադրբեջանի հետ կապված շահեր չունի։ Իհարկե ունի, և ունի Հայաստանի հետ կապված շահեր։ Այդպես եղել է սկսված Հայաստանի և Ադրբեջանի անկախության տարիներից, բայց վերջերս կապված Ռուսաստանի հետ կարծես թե Միացյալ Նահանգները ավելի ակտիվ են, և ես կարծում եմ դա կապված է Միացյալ Նահանգների և առհասարակ արևմտյան երկրների Ռուսաստանին տարածաշրջանից մեկուսացնելու կամ դերը նվազեցնելու մղումով, և դա ճիշտ է, Ռուսաստանը կտրականապես դեմ է, բայց դա այս պահին բխում է մեր շահերից, և քանի կան համագործակցության հնարավորություններ, ու շահերի բախումներ, այո, շահերի բախումներ կան, իհարկե, Ռուսաստան, Թուրքիա, նրանք չեն ցանկանում Միացյալ Նահանգների և առհասարակ արևմուտքի աճող դեր տեսնել մեր տարածաշրջանում, բայց դա իհարկե նրանք չի հաջողվելու, և այստեղ Հայաստանի շահը շատ կարևոր է տեսնելը։ Դուք հայ-ամերիկյան հարաբերություններում օրինակ ինչպիսի հեռանկարներ եք տեսնում, հա, այսպես տնտեսության կամ տեխնոլոգիաների ոլորտում վերջին շրջանում օրինակ ակտիվ խոսվում է միջուկային ասպարեզում հնարավոր աննախադեպ գործակցության հնարավորության մասին։ Այո, այդ խոսակցությունը նկատի ունեմ միջուկային մոդուլային ատոմակայաններ կառուցելու, որքան հիշում եմ, արդեն 2 տարի է ընթանում են, որ կա այդպիսի հնարավորություն։ Այստեղ կա եւ ամերիկյան պետության համաձայնությունը, որպեսի նման տեխնոլոգիաներ փոխանցեն Հայաստանին, իհարկե դա փոխադարձաբար շահավետ է, նրանք բիզնես են անում, և կա Հայաստանի նպատակահարմարությունը ռուսական ատոմակայանի փոխարեն կառուցել ամերիկյան։ Այստեղ իհարկե տեխնիկական մասը շատ կարևոր է, մոդուլային ատոմակայանները ավելի փոքր են, և միգուցե ճիշտը դա է Հայաստանի համար, անկախ նրանից, որ պետությունն է դա տրամադրում, որտեվ Հայաստանը կարող է աստիճանաբար մեծացնել հզորությունը, եթե ցանկանա, եթե դրա կարիքը լինի ապագայում։ Իսկ ռուսականները միանգամից մեծ ատոմակայան են կառուցում, և չես կարող նվազեցնել, այդ հնարավորությունը չկա։ Այդ տեսակետից ամերիկյան առաջարկը մեզ գուցե ավելի
նա հարմար է մեր պայմաններում։ Բայց նաև ես վերջերս իմացա, որ Հայաստանի եւ ԱՄՆ-ի առևտրի ծավալը աճել է այս նախորդ տարի եւ հասել է 500 միլիոն դոլարի, որը աննախադեպ է, բայց դեռևս շատ փոքր է այդպիսի մեծ տերության հետ հարաբերությունների համար, եւ այս աճող գործակցությունը կարող ենք լավատեսորեն տեսնել որպես այդ աճի նշան։ Իսկ առհասարակ օրինակը ձեզ ինչպիսին պետք է լինի, հա, մեր երկկողմ հարաբերությունների որակը կամ խորությունը, որովհետև օրինակ Հայաստանը այս պահին թղթի վրա համարվում է Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցը, բայց անվտանգությունը այս կամ այն կերպ անվտանգային հարցերը ավելի շատ էսպես ապահովում է բարեկամ միացյալ նահանգները։ Սա ասած ձեզ չի նշանակում արդյոք, որ օրինակ Հայաստանը պետք է փնտրի միացյալ նահանգների հետ հարաբերությունները սերտեցնելու, ավելի մերձենալու հնարավորություններ, որովհետև օրինակ ՆԱՏՕ-ի ոչ անդամ երկրների օրինակով կարող ենք շարժվել, այսպես դաշնակցային հարաբերություններ հաստատել։ Այո, կարծում եմ հենց այդ ուղղությամբ պետք է շարժվել, եւ մենք միգուցե հենց այդ ուղղությամբ էլ շարժվում ենք։ Իհարկե իշխանությունը այդպես չի ասում բացահայտ, բայց մի բան բոլորի համար է պարզ, որ թեպետ Հայաստանը ֆորմալ առումով պաշտոնապես ՀԱՊԿ-ի անդամ է, պաշտոնապես ԵԱՏՄ-ի անդամ է եւ ռուսական ազդեցության գոտում է գտնվում պաշտոնապես, բայց արդեն ակնհայտ է, որ ՀԱՊԿ-ն դա պարզապես մի կատակ է եւ ոչ ոք լուր չի ընդունում, այսինքն դա մեծ հաշվով խոչընդոտ չէ Հայաստանի համար ռազմական հարաբերություններ զարգացնել այլ պետությունների հետ։ Օրինակ Ֆրանսիայի հետ դա մենք տեսանք, չնայած պաշտոնապես չի հաստատվել, բայց ակնհայտ է, որ ռազմական համագործակցություն է զարգանում, եւ մենք ամենայն դեպս զենքի առևտրի մեջ ենք ներգրավված Ֆրանսիայի հետ։ Այն դեպքում, երբ մենք Շնորհակալ եմ Սուրեն Պապիկյանի վերջին այցը Ֆրանսիա, ինչը այդ մասին է նաև վկայում։ Այո, այո։ Եվ կարծում եմ այս հարաբերությունները կարող են ավելի շուտ զարգանալ, Հայաստանը ռիսկի չէր դիմում այդ քայլին գնալու, մինչև որ չեղան սեպտեմբերյան դեպքերը, երբ պարզ դարձավ, որ ՀԱՊԿ-ն շատ անլուրջ կառույց է։ Եվ Հայաստանը այժմ կարող է դուրս գալ, կարող է դուրս չգալ, իհարկե ավելի լավ է, որ դուրս գա եւ ունենա ֆորմալ պաշտոնական ստորագրված ինչ-որ փաստաթղթերով հարաբերություններ Ֆրանսիայի, ԱՄՆ-ի, այլ արևմտյան պետությունների հետ, եւ դա մեզ կլինի ամենաապահով անցման ձևը ՀԱՊԿ-ից մեկ այլ անվտանգության համակարգի Հայաստանի համար։ Հիմա խնդրեմ ասեմ։ Սփյուռքից խոսենք, նաև Սփյուռքը, հա, հատկապես օրինակ ամերիկահայ համայնքը, որ այսպես պատերազմից հետո կարծես թե կորցրել է իր հիմնական ուղենիշը, իր համար այսպես որևէ մասնակցություն պատկերացնում է արդյոք այս միացյալ նահանգների ու Հայաստանի հետ հարաբերությունների ավելի խորացման հարցում, թե ոչ, որովհետև օրինակ մենք ինչպես կարող ենք ամերիկահայերին ուշքի բերել ու այսպես հաղորդակից դարձնել նաև այս հարաբերությունների հաստատմանը։ Կախված հարցի պատասխանը կախված է նրանց, թե ում նկատի ունեք Սփյուռքում։ Եթե նկատի ունեք տրադիցիոնալ սփյուռքահայ լոբիստական կազմակերպություններին, դաշնակցությանը, հայ հավաքական դաշնակցության հետ կապված կառույցներին, նրանք հայ-ամերիկյան հարաբերությունները բոլորովին այլ կերպ են պատկերացնում։ Նրանց համար չգիտես թե ինչու Ռուսաստանի շահերը շատ կարևոր են, եւ այս ամենից հետո նրանք շարունակում են այդ ուղեգիծը։ Բնականաբար այստեղ Հայաստանի պաշտոնական արտաքին քաղաքականությունը նրանք չեն կարող որևէ օգուտ տալ, բայց կան նաև օրինակ Ամերիկայի Հայկական ասամբլեան ավելի հավասարակշռված դիրք ունի, եւ մասնավորապես այս առևտրատնտեսական կապերի հետ կապված օժանդակում է կամ գոնե չի խանգարում, բայց կան սովորական սփյուռքահայեր, որոնք լիովին հասկանում են դրա կարևորությունը, եւ պարզապես պետք է դա
նոր լոբիական ինչ-որ շարժման մեջ ներգրավել, քանի որ հինը այլևս չի աշխատում, խանգարում է Հայաստանին, այդ ուղղությամբ պետք է աշխատել, այսինքն շատ-շատ հայեր, սփյուռքահայեր բարձր են գնահատում այս հարաբերությունների զարգացումը։ Դուք լոբիստական ջանքերից եք խոսում, մենք գիտենք, որ առանց ակտիվ լոբիստական ջանքերի, օրինակ միացյալ նահանգներում հնարավոր չէ հասնել քաղաքական որևէ արդյունքի կամ ստանալ այդ արդյունքը։ Հիմա արտաքին քաղաքական մարտահրավերների դեպքում պետք է միավորվել, այսպես կանգնել նաև պետության կողքին։ Արդյոք մենք կկարողանանք օրինակ հասնել մի օր նրան, որ սփյուռքում ձևավորվի ապակու սակցական, այսպես գիտակցություն, անկախ նրանից, թե ով է մեր երկրի ղեկին։ Հնարավորեն հնարավոր է, այստեղ միգուցե Հայաստանի ղեկավարությունը պետք է առաջնորդություն դրսևորի և խրախուսի այդպիսի լոբիստական խմբերի կազմակերպմանը, ես չեմ կարծում որևէ բան արվում է այդ առումով, և դա թերևս թերացում է Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ, ճիշտ է, սփյուռքը շատ մեծ չէ, ինչպես օրինակ հրեական լոբին, կարծեմ 7-8 միլիոն հրեա է ապրում Ամերիկայում, բնականաբար մենք չենք կարող այդքան հզորությամբ ունենալ լոբի, բայց մեր ունեցածը չի բավարարում մեզ, պետք է նոր որակ և նոր թափ հաղորդել այդ ամենին։ Ամփոփելով կցանկանայի նաև լսել ձեր կարծիքը, հիմա ի վերջո Միացյալ Նահանգների հետ այսպես հարաբերությունները սերտացնելու, ավելի մոտ լինելու ու դաշնակցային լինելու համար Հայաստանից ինչ է պահանջվում։ Հայաստանից պահանջվում է պոկվել ռուսական ուղեծրից, դա համար 1, եւ համար 2 Հայաստանից, եթե չասենք պահանջում է, գոնե առաջարկվում է Իրանի հետ կապված համագործակցել, որը շատ նուրբ խնդիր է Հայաստանի համար, մենք չենք կարող այն աստիճանի համագործակցել, որքան որ ԱՄՆ-ն կցանկանար, բայց ես դա չեմ տեսնում որպես լուրջ խոչընդոտ հարաբերությունները ավելի զարգացնելու համար։ Կարծում եմ կա որակապես նոր մակարդակ, որին դեռ չենք հասել և կարող ենք հասնել միայն Ռուսաստանի սպոկվելու դեպքում։ Շնորհակալ եմ անչափ զրույցի համար, ես հիշեցնեմ իմ հյուրն էր Միացյալ Նահանգներում բնակվող Հայաստանի քաղաքացի արվեստագետ Սասուն Քոսյանը, ձեզ առաջարկում եմ մնալ առաջին լրատվականի հետ, մի մոռացեք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։